Ражеште сталис. Петкавор. Чеси манума кези час вас. Оставаться гром мер сценара. Я синче ед бера верцена мидзура. Мачок че гиди те иран инча спасвум. Те инча нахагадзел оставаться иран мач. Ду чес гаро вабрел. Инче? Воровете вас тват ворошела кодзерков им авартатал? Ко вахчана. Згуйш хосир, Юри. Згуйш. Չգիտեմ ով ասել, բայց շատ լավ ասել։ Խոսքը զենքի պես զգույշ գործածիր։ Ըստ քեզ արդարա, որ դու ազատության մեջ ես։ Ես ազատության մեջ չեմ։ Իսկ թե ինչի պատճառը մեկնա։ Ես էլ չկամ։ Ես ավարտված եմ համարում իմ կյանքն ու անպետք իր ինձ համար որդուդ ողորմած ազատությունը։ Ես որդուս չաբ ողորմած չեմ կարող գտնվել։ Դե, քո իրավունքն է։ Ես քեզ հասկանում եմ, քո փոխարեն գուցե իմ ձեռքն էլ չդողար։